Մարին, հաց սարքես, Արմենն ա գալի։ Որ մեկը, Հասմիկի մարդը, թե այն չլողցածը։ Գործից տեղի Արմենը։ Չլողցածը, փաստորեն։ Ինչքան դու լուսամուտ կա, բացեմ օդափոխության համար։ Հասավ, եկավ։ Արի, արի, Արմեն ջան, չես գալիս, շուշուտ երևա, էլի կատվին մի սիրի, հա, լողացրել եմ։ Ինչ կա, Արմեն ջան, գործ, քեֆ, հալ, չնայած դու չես աշխատում, չէ, ինչ գործ, քեֆ, հալ, չնայած մտնելուց փորդ մտավ, նոր դու մտար, քեֆդ էլ ա լավ, հալդ էլ ա լավ, չէ, Վարդան։ Ինչ կա, Եվրոպա ես գնում, հա, տղուդ մոտ, դե լավ ա։ Ինչքան տվեցին վիզան, 10 օր։ Հա, լավ ա, լավ ա, էդ քեզի շատ էլ ա։ 10 օր, լավ ա։ Չնայած հեսա որ վիզաները ազատականացնեն, արդեն մենք էլ կգնանք կֆռֆռանք։ Չնայած այդ հեսային էլ այնքան կա, պետությունը լիքը բան ունի անելու, պետք է անձնագրերը փոխվի, պետք է մեր սահմանները ամուր լինեն, պետք է սահմանապահներ ունենանք, որ ամեն մի հանցագործի չթողեն անցնի, էսյան, ստեղից էլ չգնան էյան Եվրոպաները, էդի շատ-շատ կարևոր է, ահագի բան ունի անելու, բայց կլինի, կգնանք, կֆռանք, վիզաները որ ազատականացնեն, Արմեն, չոգևորվես գնաս Եվրոպաները աշխատես, դրանով չի լինում աշխատել, չնայած դու ուր աշխատելն ուլ, չէ՞։ Դու գնաս տուրիստի պես ֆռաս գաս, էտա ճիշտ է, էտա ճիշտ է։ Գնաս, կֆռֆռաս, Արմեն ջան, բաղնիք կտենաս, կլողնաս, Եվրոպա բաղնիքներ այնքան լավ են։ Է, ուր էր այդ վիզաները շուտ ազատականացնեն։